Առաջիկա օրերին մեր երկրում օթիջի մաստիճանի որոշակի բարձրացում է կանխատեսվել, օրեր առաջ հյուսիսից եկած ցիկլոն արդեն հեռացել եւ արևը կրկին լիարժեք լուսավորում է։ Իսկ թե ինչ սպասենք առաջիկա ժամերին եւ վաղը, տեղյակ է մեր գործընկերուհի Արմինե Գասպարյանը։ Բարի երեկո, թեպետ ցիկլոնը հեռացել է, սակայն այն իր բացասական ազդեցությունն այնուամենայնիվ թողել է։ Իսկ ինչ ազդեցություն, դա կիմանանք քիչ անց, միջազգային լրահոսից առանձնացել է մեկ նորություն։ Հնդկաստանի մայրաքաղաք Դելին շարունակում է պայքարն օդի աղտոտվածության դեմ, որն առողջության համար վտանգավոր մակարդակի է հասել։ Սահմանափակվել է քաղաքի երթևեկությունը, իշխանությունները մարդկանց հորդորել են տանից դուրս չգալ ու զերծ մնալ ֆիզիկական ակտիվությունից։ Մի քանի օրով փակվել են Դելի ուսումնական հաստատությունները։ Եղանակի պարզեցման պայմանավորված մեր տարածաշրջանի հյուսիսային հատվածներում այս գիշեր օդի ջերմաստիճանը կնվազի մինչև 8-ից 9 աստիճան սրտի, իսկ ցերեկային ժամերին առավելագույնը կգրանցվի մինչև 18 աստիճան տաքություն։ Ընդհանուր առմամբ հանրապետության ամբողջ տարածքում սպասվում է առանց տեղումների եղանակ, իսկ շաբաթվա ընթացքում օդի ջերմաստիճանը ցերեկային ժամերին կբարձրանա։ Այժմ ծանոթանանք ջերմաստիճաններին։ Շիրակում, Պոտայքում եւ Գեղարքունիքում օդի ջերմաստիճանը գիշերային ժամերին սպասվում է 9 աստիճան ցուրտ, ցերեկային ժամերին 8 աստիճան տաքություն։ Արագածոտնի լեռնային շրջաններում օդի ջերմաստիճանն այս գիշեր սպասվում է 9 աստիճան ցուրտ, վաղը ցերեկը 8 աստիճան տաքություն։ Արագածոտնի նախալեռներում գիշերը զրոյին մոտ, ցերեկային ժամերին մինչև 14 աստիճան տաքություն է սպասվում։ Արմավիրում, Արարատում եւ Վայոցձորի նախալեռնային շրջաններում օդի ջերմաստիճանն այս գիշեր կլինի 2 աստիճան ցուրտ, վաղը ցերեկը մինչև 15 աստիճան տաքություն։ Լոռվա մարզում օդի նվազագույն ջերմաստիճանը այս գիշեր սպասվում է 8 աստիճան ցուրտ, վաղը ցերեկը մինչև 14 աստիճան տաքություն։ Տավուշում գիշերը 4 աստիճան ցուրտ, ցերեկը մինչև 16 աստիճան տաքություն։ Սյունիքի նախալեռնային հատվածներում օդի ջերմաստիճանը այս գիշեր սպասվում է 7 աստիճան ցուրտ, վաղը ցերեկը 10 աստիճան տաքություն, Սյունիքի հոբիտներում գիշերը 1 ցերեկային ժամերին մինչև 18 աստիճան տաքություն։ Արցախում կհաստատվի առանց տեղումների եղանակը։ Օդի ջերմաստիճանը գիշերը սպասվում է 3 ցերեկային ժամերին մինչև 18 աստիճան տաքություն։ Ջավախքում ապամածությունը դեռևս կպահպանվի, սակայն տեղումներ այլևս չեն սպասվում։ Գիշերը կդիտվի 0-ին մոտ, ցերեկային ժամերին 7 աստիճան տաքություն։ Մայրաքաղաք Երևանում ցերեկային ժամերին սպասվում է բավականին տաք եղանակ։ Կգրանցվի առանց տեղումների եղանակ, օդի ջերմաստիճանն էլ գիշերային ժամերին սպասվում է 0-ին մոտ, ցերեկային ժամերին առավելագույնը 15 աստիճան տաքություն։ Օդերթաբանների վաղվա եղանակային կանխատեսումները թերևս այսքանն էին։ Շնորհակալ ենք։ Երկրում տեղի ունեցողի մասին տեղեկացեք նաև Երկիր Մեդիա.am կայքից, մեր Facebook-յան էջից և Telegram-ի մեր լրահոսից առայժմ։